Բարի օր։ 2 փետրվար, լուսինը 15 օրական և գտնվում արդեն վերջնական 15-ն է, լուսնային 15-րդ օրն է և լուսինը գտնվում է առյուծում։ Ցուցադրական օր, չմոռանաք։ Այս լիալուսնի օրն է։ Այս լիալուսնի ժամանակ կարևոր է ինքներդ ձեզ փայփայել և գովաբանել, և նույնիսկ ըստ ցանկության ինչ որ կոնկրետ բանի համար։ Դուք կարող եք, նույնիսկ պետք է գովաբանեք ինքներդ ձեզ այս աշխարհում գտնվելու համար։ Ինչ լավ է, շնորհակալ եմ Տեր Աստված, որ ես կամ, որ արթնանում եմ, տեսնում եմ սա, սա, արև, ամեն ինչ, երկինք, ձյուն, մեքենա, ամեն ինչ, որ ես կամ, որ մարդիկ կարող են ինձ գնահատել, փողոցում տեսնեն, բարև են, ջերմ ողջույններ տալ, այս ամեն ինչին դուք գոհ ու շնորհակալ եղեք։ Սա լավ է։ Ժամանակ, այս լավ ժամանակահատված է ինքներդ ձեզ հետևյալ հարցերը տալու համար։ Արդյոք ես բավականաչափ եզակի եմ։ Բոլոր մարդիկ էլ եզակի են, բայց արդյոք բավականաչափ։ Հիշեք, ում մատից եք փուշ հանել։ Եթե մատից փուշ եք հանել, լռեք, դուք պատասխան տեզերքից կստանաք։ Իսկ այս տարվանից սկսված մարդկային գործոնը չի աշխատում, տեզերքն է աշխատում։ Ու ամեն ինչ դրականի է գնալու, որտեղ մենք պարգևատրումներ ենք սպասում տեզերքից, ոչ բոլոր մարդկանց է դա վերաբերվում։ Այստեղ ղեկավարը գործ չունի, այստեղ տեզերքն է աշխատում արդեն, որտեղ Պլուտոնը այդտեղ ջրին բաց է թողել, այդ վատ սարսափելի բաները վերջացավ։ Իսկ Պլուտոնը ահավոր ցավ տվեց հայ ժողովրդին, որովհետև ինքը չազգայացնող վիրաբույժ է համարվում։ Արդյոք ես բավարար չափով եմ ցուցադրում իմ տաղանդները հրապարակայնորեն։ Սա պետք է ձեզ ասեք։ Լիալուսինը չի թույլատրում վիճել, խոսել միայն ինքդ քո մասին, ագրեսիան բացարձակ արգելված է և ազարտի մեջ չընկնել, որը խաղամոլություն է, որտեղ ընտանիքներ կկործանվի, միևնույնն է չեք հաղթելու, ես քանի անգամ եմ դա ասել, հարուստին մի հարստացրեք, գյուղացուն հարստացրեք, այն մշակին հարստացրեք, ով որ կռացած օրն ի բուն քրտնիքով աշխատում է, իր հալալ քրտնիքով։ Ու այսօրվա առյուծի էներգիան շատ հզոր է, որ հատկապես ազդում է արվեստի մարդկանց, դրանք երաժշտություններն են, նաև սիրո արտահայտումը։ Անվախ արտահայտվեք, որ դուք իրար սիրում եք։ Եղեք համբերատար։